Բարի օր, սիրելի գործընկերներ, փետրվար ամիսը արդեն կիսվել է, բայց կարծեք թե ձմեռը նահանջելու միտումներ առայժմ չի ցուցաբերում եւ ինչով պայմանավորված արդեն տևական ժամանակ է բավականին բարդ իրավիճակ է ստեղծվել ինչպես միջպետական, միջհամայնքային, այնպես էլ համայնքների փողոցներում եւ շատ կարեւոր մի թեմայի ենք այսօր անդրադառնալու ձնամաքրման աշխատանքներին եւ փորձելու ենք մեր բանախոսների հետ ամփոփել թե ինչ աշխատանքներ են իրականացվում անցած տարեվերջից մինչ օրս։ Մեր այսօրվա բանախոսներն են Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Հրայր Անտոնյանը, Սանիթեք ընկերության գործառնական ղեկավար Արգիշտի Տիգրանյանը, Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ հերթափոխի պետ, փրկարար ծառայության փոխ գնդապետ Հրանտ Ճաղարյանը եւ տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության Հայաստանի ավտոմոբիլային ճանապարհների տնօրինություն ՊՕԱԿ-ի ճանապարհների սպասարկման եւ շահագործման բաժնի գլխավոր մասնագետ Կարեն Թորոցյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար եւ նախ թերևս սկսենք մայրաքաղաքից։ Պիտի խնդրեմ ձեզ, պարոն Անտոնյան, ներկայացնել, թե ինչ աշխատանքներ է իրականացնում Երևանի քաղաքապետարանը, որպեսզի մայրաքաղաքի բնակիչները եւ հյուրերը կարողանան անվտանգ եւ անարգել տեղաշարժվել եւ չլինեն այն բազմաթիվ բողոքները եւ դժգոհությունները, որոնք այնուամենայնիվ չնայած արվող աշխատանքներին այսօր կան։ Շնորհակալություն։ Նախ կուզեմ ասեմ, որ ծնամակրման աշխատանքները Երևան քաղաքում իրականացնում է Սանիտեք ընկերությունը, Երևանի քաղաքապետարանը վերահսկողություն է իրականացնում կատարվող աշխատանքների նկատմամբ, մեթոդական ցուցումներ տալիս եւ նաեւ աշխատանքների ընթացքում կազմակերպչական աշխատանքների ընթացքում նաև ցուցումներ է տալիս Սանիտեք ընկերությանը։ Աշխատանքներն իրականանում են ձյան գալուն հետ սկսած եւ ավարտին են ասում այն ժամանակ, երբ Երևան քաղաքում սկզբից գլխավոր փողոցներում, երկրորդական փողոցներում, մայթերում եւ բակային տարածներում վերջանում են աշխատանքները ձյան հետ կապված խնդիրները։ Այս տարի ձնառը տարի է եղել եւ հենց նոյեմբեր ամսվանից տեղացած ձյան ժամանակ արդեն իսկ աշխատանքներ են տարվել։ Կուզեմ ասեմ, որ նույնիսկ աղու ավազի խառնուրդով այս տարի մենք կրկնակի անգամ ավել աղու ավազ ենք ծախսել, քան անցած տարի, կապված ձյան տեղումների առատության հետ։ Ինչ վերաբերում է աշխատանքների կազմակերպմանը, ապա աշխատանքները կազմակերպում են վարչական շրջանների հետ համատեղ, վարչական շրջաններում նույնպես իրականացնում է վերահսկողություն եւ փողոցների մաքրումից հետո արդեն իսկ բակային տարածքների մաքրման աշխատանքներն են հանձնարարում իրականացնել։ Շնորհակալություն, բայց մասնավորապես բակային տարածքների մաքրման հետ կապված բազմաթիվ են ահազանգերը, կխնդրեմ ձեզ ներկայացնել, թե ինչպես է քաղաքապետարանը արձագանքում քաղաքացիների այդ ահազանգերին, ինչ արագությամբ եւ ինչպիսի վիճակագրություն ունեք այդ առումով։ Յուրաքանչյուր ձյան տեղումներից հետո բակային տարածքներում իրականացնում ենք մաքրման աշխատանքներ։ Ես կասեմ, որ Երևանն ունի Երևանում կա 5000 բակային տարածքներ եւ 5000 բակային տարածքները ինքնստինքյան 2-3 օրվա ընթացքում, 4 օրվա ընթացքում հնարավոր չէ մաքրել, բայց աշխատանքներ են տարվում բոլոր նավարտին հասնելու ուղղությամբ։ Քանի որ ձյան տեղումները անընդհատ են լինում, առած աշխատանքները կարող են բնակչի աշխին Երևան 1 կամ 2 օր, որովհետև նորից հետո նորից գալիս է ձյուն եւ կարելի ասել, թե չի երևում արված աշխատանքը, բայց վստահեցնում եմ մեր բոլոր բնակիչներին, որ Երևանի բոլոր բակային տարածքներում իրականացվելու են աշխատանքներ եւ մոտորես վերջացնելու ենք բակային տարածքների մաքրման աշխատանքները։ Մոտորես գարունը կգա հուսանք արդեն։ Գարունը, ուրեմն գարունը կգա արդեն 15 օրից, բայց 3 է ձյունը ավարտվել, 3 է վերջի տեղումները 3 են եղել, եւ եթե ձեր կարծիքով կարող է 5000 բակ 1 օրվա ընթացքում բոլոր ձյունը բակային տարածքներից մաքրվի, դա ինքնստինքյան անհնար է, որ քաղաքն ուզում է լինի աշխարի վրա։ Շնորհակալություն, բարձրախոսով։ Ուրեմն ասեմ ձեզ այդ հարցի պատասխանը տամ հետեւյալը։ Նախ առաջինը
Սանիտեկ ընկերությունը նոր միջազգային ընկերություն է, որը որ 1 տարի առաջ արդեն հանձն է առել Երևան քաղաքի նաև ձյան մաքրման աշխատանքները։ Անցած տարի առաջի տարիներ, որտեղ որ ընկերությունը իրականացրեց, երբ ընկերությունը իրականացրեց ձյան մաքրման աշխատանքներ, եւ եղան բազմաթիվ խնդիրներ եւ խնդիրներ։ Քաղաքապետի կողմից ստացանք հստակ հանձնարարական կանոնակարգել այնպես, որ այս տարի նման խնդիրներ չառաջանա։ Բարքաստու այս տարի Երևան քաղաքում մենք անանցանելի փողոցներ չունեցանք։ Չունեցանք փողոցներ, որոնք որ ձյան չմաքրելու կամ աշխատանք չիրականացնելու պատճառով փողոցներ փակվեցին։ Դա անցած տարվա վրա մեր այս տարվա արդեն իսկ առաջ խաղացումն է։ Ինչ վերաբերվում է բակային տարածքների աշխատանքին, բակային տարածքներում այո ունենք խնդիրներ, բայց նաև պետք է գիտակցենք, որ այս տարի ունեցել են Երևան քաղաքում մոտավորապես 1 ամիս մինուս 20 աստիճան ջերմաստիճան, եւ աշխատանքները ցերեկային ժամերին կատարելուց հետո գիշերը նորից մեր իսկ առած աշխատանքը բերում է սառույցի, եւ նորից նույն օրը աշխատանքի են կատարում։ Աշխատանքների կատարումից գոհ եմ, բայց արդյունքից դժգոհ եմ, այսինքն չի կարելի ասել, որ աշխատանքներ չի կատարվում, քանի որ մեր աչքի դիմաց է կատարում այդ աշխատանքները, մենք տեսնում ենք։ Դուք արդեն իսկ ոնց ասեմ ձեզ, որ 15 տարվա ձյուն դա չի կարող լինի, դե ձեր մոտ միշտ սովորություն կա երևի, թե որ կարելի է լուս քչոպը գերան սարկած պատմել, այս արեք ճիշտ ասենք, էլի 15 տարվա ձյուն չի կարող լինել, եթե ասենք անցած, եթե ասենք երեկվա հարցը տվեք պատասխանեմ, եթե ասենք երեկվա տեղացած ձյան պարագայում այսօր դեռ այս պահին աշխատանք չի իրականացվել, դա կարող է ուրիշ հարց լինել, բայց թեկուզ անցած շաբաթվա տեղացած ձյան ժամանակ ու մինչև հիմա փողոց մեքենա չմտներ, դա անբացառում եմ ես։ Կարող եք 10 փողոցների հասցեները տալ։ Ես հիմա ասում եմ փողոցները. Ռոմանոս Մելիքյան փողոց, Միրաքյան փողոց, Շահումյան 18 փողոց, Լուկաշին փողոց, Զորոբ փողոց, երբեք այդ փողոցները չեն մաքրվել։ Ես պատասխանատու հայտարարում եմ։ Լսենք արդեն սանիտեկի, հա, ներկայացնում։ Ես մի հատ պատասխան տամ մենակ, ես ձեր թվարկած փողոցներից Լուկաշին փողոցում եղել եմ, որտեղ որ իրականացրել են ձյան մաքրման աշխատանքներ, մյուս փողոցներում չեմ կարծում, որ չեն իրականացնել, այստեղից հետո ես անձամբ կտեսնեմ, չեն իրականացրել, թե իրականացրել են, բայց Լուկաշինում ես եղել եմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կարծում եմ, լսենք հիմա նաև սանիտեկի արդեն ներկայացուցչին, կխնդրեմ ձեզ արդեն հնչեցված հարցադրման հետ կապված եւ ընդհանրապես իրականացվող աշխատանքների հետ կապված։ Այնուամենայնիվ բազմաթիվ են բողոքները, հատկապես մայթեզրերի, բակային տարածքների մաքրման առումով, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Ինչպես խոսվեց այսօր, ձյան տեղումներին զուգահեռ ձյան տեղումների ժամանակ մեր աշխատակիցները աշխատում են ու մինչև այսօր այս պահին աշխատանքներ իրականացում են, այսինքն մեր աշխատանքների դադար հասկացություն չկա մեր մոտ, մեր աշխատակիցների մոտ, ու բոլոր ձյան հետևանքները, բոլոր ձյան տեղումներին զուգահեռ բոլոր գլխավոր փողոցներ, այ արդեն ասում են երկրորդական ձեր նշած փողոցները, որոնք որ դուք նշում էիք, դրանք սեփական սեկտորի նեղ փոքր հատվածներ են, փոքր փողոցներ են, ու որտեղ որ մեծ մեքենա փողոց կա, որ հնարավոր չի, որ փողոց անցնի այդ մեծ մեքենան, այնտեղ ասում են փոքր մեքենա մեխանիզմ, ու այդ բոլոր փողոցները, որոնք որ դուք նշում եք, ասում եք չի անցել մեքենա, մեքենաները անցել են, ու մեր մեքենա մեխանիզմները հագեցած են ժամանակակից տեխնիկայով, GPS համակարգով, ու ցանկացած հատված մենք կարողանում ենք ուսումնասիրել մեր օֆիսից, այսինքն ունենք կենտրոն, որտեղից որ համակարգվում է մեր աշխատանքը, բացի նաև դրսում գետնի վրա կատարված աշխատանքից, հա։ Իսկ ինչը վերաբերվում է, որ փողոց կարող ունենանք, որ աշխատանք չի կատարվի, մինչև այսօր փողոց չեն կարող լինի ինչ-որ մի հատված, որ ունենանք խնդիրներ։ Մենք չենք ասում սանիտեկ այսօր իդեալական է մեր աշխատանքը, որտեղ մենք հանրային ծառայություն ենք իրականացնում, իսկ հանրային ծառայությունը իրականացնելու ժամանակ իդեալական արդյունքի հասնելը աշխատանքներ կա,
մենք պետք է կատարենք, որ դառնանք իդեալականի։ Մենք պետք է փորձենք ու ձեր օգնելով, ձեր օգնության կարիքներ մենք ունենք, որ իրազեկեք մեզ հասցեներ, եթե ունենք հասցեներ, ունենք հատվածներ, ունենք խնդիրներ, որ միասին բոլոր խնդիրները լուծենք ու հասնենք իդեալականի։ Իսկ ինչ վերաբերում է, որ ձյան տեղումներին զուգահեռ մենք ունենանք իդեալական գարնանային, հա, ոնց որ հնչեցվում է եղանակային պայմաններ, բոլոր մայթեզրերի ձունը հալչած լինի մեկ օրում եւ այլ, դա իմ կարծիքով բոլորս էլ ենք պատկերացնում, որ մի քիչ անտրամաբանական է, հա, ձյան տեղումներին զուգահեռ բոլոր Երևան քաղաքը միանգամից մաքրենք։ Ներեցեք, քանի միավոր տեխնիկա է զբաղվում ձնամաքրման աշխատանքներով եւ արդյոք բավարար է, արդյոք տեխնիկական էլ ավելի հագեցման խնդիր չկա, եթե դուք ասում եք մեքենան անցել է փոքր փողոցով, բայց բնակիչների համար դա տեսանելի չէ, այստեղից կարելի է եզրակացնել, որ անհրաժեշտ է 2 անգամ անցնի, 3 անգամ անցնի եւ տեխնիկական ավելի հագեցման խնդիր։ Հստակեցնենք, ի՞նչ առաջանակում փոքր փողոց, չափը էլի։ Մեքենա մեխանիզմները տարբեր են մեր մոտ։ Մեր մոտ այ օրինակ փոքր ու գլխավոր կա, երկրորդական կա, սեփական սեկտորային կա, հիսակ ասեմ, սեփական սեկտորային կա, հա, բոլոր փողոցներ են, որոնք որ իրենց մեր մեծ մեքենա մեխանիզմները փողոցներ ունենք, որ չի կարող մուտք գործել, այսինքն դա փոքր փողոց է համարվում, որի համար անհրաժեշտ է փոքր տեխնիկա։ Մեր ընկերությունը հագեցած է թե մեծ մեքենա մեխանիզմներով, թե փոքր նաև բակային հատվածներով, թե մայթեզրերի մեքենա մեխանիզմներով։ Մենք անցած անգամ մասնակցի ժամանակ ներկայացրեցինք մեր ծրագիրը, ներկայացրեցինք մեր մեքենա մեխանիզմը, քանակը, ներկայացրեցինք, որ ունենք մոտ 150 մեքենա մեխանիզմ, մեծ եւ փոքր մայթեզրերի, բակային մեծ եւ փոքր մեքենա մեխանիզմներ։ Իսկ բավական է թե ոչ, ըստ մեր ստանդարտների բավական բավարարում է։ Իսկ կլինեն ավելացումներ, թե ոչ մեր ավտոպարկում, բնականաբար իմ կարծիքով այո, կունենանք հագեցվածություններ, կունենանք ավելացումներ մյուս տարիների հետ կապված, որ խնդիրները փորձենք ավելի քիչ ունենանք նման խնդիրներ։ Ինչպես նշեցինք, մեր համար սա երկրորդ տարին է ձյան տեղումների ժամանակ, խնդիրներ ունենք, խնդիրներ, այո, որ անցած տարի չենք ունեցել, բայց այս տարի ունենք, որ մյուս տարի այդ նման խնդիրներ հույսով եմ չենք ունենա։ Բայց ինչը վերաբերում է եղանակային կանխատեսումները, այսօր եղանակային բնությունը այնպիսի բան է, որ ով էր պատկերացնում, որ այսօր մինուս 18-19 աստիճան ջերմաստիճան կարող ենք ունենալ գիշերային ժամին։ Չա, դա բացական է ու դա խնդիրներ է, որ առաջ է տալիս մեզ, ու այդ ջերմաստիճանի տակ մեր աշխատակիցները աշխատում են ու փորձում են մեր մայթերը, մեր բակերը անցանելի սարքեն, հասանելի սարքեն մեր բոլոր բնակչությանը։ Թվով կասեք, քանի տեխնիկա ունեք, թվով, կոնկրետ թիվ ասեք։ Կոնկրետ այսպես ինչ եմ կարող ասել, մոտ 150 մեքենա մեխանիզմ ունենք այս բանը։ Պարոն Ջաբրյան, չստացվի այնպես, որ փոխեցինք, թողեցինք անցան։ Իմ հարցը մնաց անպատասխան, փոքր փողոցի հետ կապված։ Հիմա հարցը հետևի, որ ասում եք փոքր փողոց։ Ես խոսում եմ 10-12 մետր լայնության փողոցի մասին, որտեղ ձեր աղբահավաք հզոր մեքենաները օրական 3 անգամ անցնում են։ Ես անձամբ տեսել եմ այդ աղ ցանող ու մակրո հսկա մեքենան անցելա, ձեռքով եմ արել, որ եկբայր կանգնի, գոնե մի հատ բանը իջեցրու, գոնե մաքրելով գնա, չի արել։ Խոսքը գնում է Սեբաստիա փողոցից դեպի 18 փողոց, որ գնում է, այդ փողոցը հսկա փողոց է, տեղով փուրեր են գնում, ինչի՞ մասն է խոսքը։ Մենք այսօր ստեղից հետո ես ձեզ կհրավիրեմ, միասին կգնանք, մեր ընկերությունները կգնանք, այնուհետև կշրջես կկատարենք Երևան քաղաքում։ Շնորհակալություն։ Ձեր հասցեների հետ կապված։ Ահա, այդ հասցեով արդեն խոստումը տրվեց։ Շնորհակալություն, ես կուզենայի, որ մենք անդրադառնանք նաև մեկ այլ ոչ պակաս վտանգավոր իրավիճակի, սառցալեզվակների հետ կախված, որի վերաբերյալ ևս բազմաթիվ ահազանգեր հնչեցին, ահա այդ ուղղությամբ, այդ տանիքների վտանգավոր իրավիճակները վերացնելու ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում, դա արտակարգ իրավիճակների նախարարության հետ համատեղ է արվում, այո, մի փոքր կխնդրեմ դուք ներկայացնեք, ապա արդեն մեր այն ներկայացնենք, ասեմ, որ եղանակային ջերմաստիճանի բարձրացման հետ կապված սկսեցին նաև այն առաջինը, որ տեղացել էր Երևան քաղաքում եւ կան Երևանի բնակֆոնդի եւ նաեւ ոչ բնակֆոնդի տանիքներից ձյան հարկ, որի ընթացքում առաջացան սառցալեզվակներ։ Սառցալեզվակները այդ ցածր ջերմաստիճանի ժամանակ ջրատար խողովակներ ամբողջովին սառել էին եւ ջրի արտահոս դեպի կետին չէր իրականացնում, դրա համար արդեն ջուրը տանիքներից հոսելով դա երեկոյան ժամերին դառնում էր սառույցներ։
Արտակարգ իրավիճակների նախարարության հետ եկալով համաձայնության եւ նրանց աջակցությամբ սկսեցինք իրականացնել Երևան քաղաքում սառցալեզվակների հեռացման աշխատանքներ եւ ամբողջ Երևանով այդ աշխատանքները թե բազմաբնակարան շենքերից թե հասարակական նշանակության շենքերից դա իրականացնում ենք։ Իհարկե սառցալեզվակները հեռացում իրականացվում է թե լանջավոր տանիքներ ունեցող շենքերից եւ այն շենքերում, որտեղ որ եղել են խնդիրները, որ մեքենայի մոտեցումն է դժվար անցանելի եղել, ապա համատիրությունների միջոցով բնակիչների պատուհաններից օգտվելով են կարողացել իրականացնել աշխատանքները։ Համատիրությունները նույնպես աջակից են եղել այս աշխատանքներին։ Իհարկե ծավալուն էր, որովհետև ամբողջ Երևան քաղաքի գրեթե բոլոր թեք լանջավոր շենքերում կախված են սառցալեզվակներ։ Եվ նաև հետաքրքիր ինչն է, որ աշխատանքներն ավարտից հետո 3 օր հետո նույն շենքում էլի նույն խնդիրն առաջանում է, որովհետև ցերեկը բարձր ջերմաստիճան լինում եւ գիշերը շատ ցածր, դրա համար նույն շենքում մի քանի անգամ իրականացել ենք աշխատանքներ։ Դժվարությունների ենք հանդիպել, կան իսկ նաեթեք համատիրությունների հետ է, որ համագործակցում եք եւ հատկացրել եք նաեւ աղ, ավազ, այդպիսի հաղորդագրություններ եղած։ Ինչպես եք վերահսկում համատիրությունների աշխատանքը, նրանք որքանով են արդյունավետ տեղերում կարողանում իրացնել այդ ամբողջը։ Համատիրությունները աղ ու ավազ տրամադրել են, որպեսզի իրենց արժանավանդակներում վրա աղ ու ավազ ցանեն եւ բնակիչը կարողանա հեշտ իջնել արժանավանդակներով։ Աղ ու ավազը տրամադրվել է դեռ նոյեմբեր ամսից եւ ամեն օգտագործելուց հետո նորից թարմացվել է։ Աղ ու ավազը տրամադրել է սանիտեկ ընկերությունը համատիրություններին։ Համատիրությունները բակային տարածքներ միայն այդքանով է իրենց աշխատանքները այդքանով է կազմակերպում եւ նաեւ այն համատիրությունները, որոնք որ իրենց ցանկության բակային տարածքներում ցանկացել են աշխատանք կատարել, նաեւ ունեն դիք շատ համատիրություններ, որոնք իրենք են մաքրել իրենց բակային տարածքները։ Դա իսկ ինչ վերաբերվում է վերահսկողության հետ, ապա Երևան քաղաքի 12 վարչական շրջաններում ունեն կոմունալ բաժինները, որտեղ որ կա համատիրությունների վերահսկողության ֆունկցիա եւ կոմունալ վարչության աշխատակիցների հետ միասին բոլոր վարչական շրջանների համատիրությունների հետ համատեղ կատարված աշխատանքում եւ ստուգումներ եւ խորհրդատություններ մենք այդ աշխատանքները վերահսկել ենք։ Եվ ձեզ արդյունքները բավարարում են։ Համատիրությունների կատարած աշխատանքների արդյունքները բավարարում են, որովհետեւ եթե համատիրությունը նաև իր աշխատանքից բացի այլ աշխատանքել է կատարում հանրօգուտի շամե բնակչության, ինքը բակային տարածքի մաքրում է ձնից համատիրությունների պարտականությունները չէ։ Դա ում ուղակի պարտականությունն է, մի հատ ֆիքսենք։ Բակային տարածքների մաքրման աշխատանքներն իրականացնում է սանիտեկ ընկերությունը։ Համատիրությունները միայն իրականացնում են աշճանավանդակների մաքրման աշխատանքներ։ Շնորհակալություն մեր գործընկերներից, հարց կա, եթե դեմ չեք հարգելի բանախոսներ, հարցը հնչեցնեն, ապա արդեն կանդրադառնանք։ Հանրային ռադիոյի Երևան ծրագիր։ Ես երկու հարց ունեմ, հարցերիցս մեկը վերաբերում է սանիտեկի պաշտոնյային։ Այ, մենք սովորություն ունենք մեր լսածն ու տեսածը համեմատել։ Հիմա դուք ասում եք, որ մաքրում ենք, հատկապես բակային տարածքների մասին է խոսքը գնում, բայց մեզ ավելի շատ ինձ կոնկրետ հետաքրքրում է սեփական տնատիրությունների հատվածը, որոնք ասես մի տեսակ դուրս են մնացել, որովհետև սեփական փողոցներում, սեփական թաղամասերում ապրողները իրենք մաքրում են մայթերը, իրենք հնարավորինս մաքրում են փողոցները, հիմա բոլոր սեփական փողոցներում ձնակույտեր են։ Այ ինձ հետաքրքրում է, այդ կույտերը պիտի սանիտեկի միջոցով հեռացվեն, թե պիտի մնան ու առաջիկայում երևի հեղեղների վտանգ առաջանա։ Դա մեկ։ Երկրորդ հարցս պարոն Անտոնյանին է, ես կուզենամ իմանալ, այ արդեն 2 տարուց ավելի է սանիտեկը աշխատում է Երևանում, վիճակագրական տվյալները արդյոք ձեզ չեն բերում այն եզրակացության, որ գուցե սանիտեկը, գուցե մեկ օպերատորը քիչ է մեր Երևանի նման մեծ ու փռված քաղաքի համար։ Այդ թեմայով եղել են մտածմունքներ։ Սեփական սեկտորների հետ կապված լավ նշեցիք, սեփական սեկտորների հետ կապված մենք ունենք շատ մեծ խնդիրներ։ Մենք էլ ունենք խնդիրներ, մեր խնդիրները որոնք են։ Երբ որ մենք մեր մեքենան մաքրում է սեփական սեկտորի փողոցը, փողոցները ես նշեցի, որ նաև ունենք փոքր փողոցներ, որ մեծ մեքենան հնարավոր չի մուտքը գործել այդ փողոցները, փոքր մեքենաներով նաև։ Երբ որ ցանում ենք աղավազ, այնուհետև
Սեփական սեկտորների բնակիչները իրենց տան ձյունը նույնպես հանում լստում են փողոց։ Բոլորս ծանոթ ենք այդ երևույթին, ինչի համար, որպեսի որ հալչի եւ գնա, բայց քանի որ մենք ունենք եղանակային բարդ իրավիճակ, բացական ջերմաշան չի հալչում ու մեր խնդիրը ավելի է շատանում ու դառնում է սառույց։ Դրա համար նույն հասեն պետք է գնանք երկրորդ, երրորդ անգամ։ Իսկ ինչը վերաբերվում է ձյանկույտերին, այս պահին մեր բոլոր մեխանիզմները, մեր ունեցած ռեսուրսը, նաեւ մենք ունենք վարձակալած ռեսուրսը, մեծ տրակտորներ, որոնք որ մենք ամբողջը ընդգրկել ենք մեր բակային հատվածներով, որտեղ որ մեր բնակչության թիվը ավելի շատ, ավելի մեծ բնակչության թիվ ունենք, մանկապարտեզներ ունենք, դեպրոսներ ունենք նման հատվածներում, մենք կենտրոնացել ենք նման հատվածներում։ Այ երբ որ մենք վերջացնենք մեր բակային հատվածների մակրության աշխատանքները, մենք կմտածենք արդեն մեր ունեցած ռեսուրսները, մեր տեխնիկաները ու վարձակալած մեքենա մեխանիզմները ձյան հեռացման աշխատանքներ կիրականացնենք։ Բայց եկեք բոլորս էլ, բոլորս համար պարզ է, մեր համար կարևորը նաև որ մեր բնակչության համար անվտանգ երթ ապահովենք, հա, բակերը մաքրենք, որտեղ որ շատ բնակչություն ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր պատասխանից, հենց հաջորդ հարցի կարևորությունը ընդգծվեց, համեցեք։ Նախ առաջինը կուզեմ հավելեմ, որ արդեն տրակտորներ, ամբարձիչներ եւ մեքենաներ են վարչական շրջաններին տրամադրվել եւ այդ տվյալ վարչական շրջաններում արդեն իսկ որտեղ կան մեծ ձյանկույտեր, դրանք վերահսկում ենք։ Այսօր հենց այս պահին էլ աշխատանքներն իրականացվում, ականատես եմ եղել քանակեր զետոն վարչական շրջանում, վաղ ավելի ավելանալու մեքենաների թիվը եւ որտեղ որ կան առաջացած մեծ ձյունի կույտեր, դրանք հեռացնելու են։ Երկրորդը, ու դա այդ ամենը իրականացվելու է այս 1-2-3 օրվա ընթացքում, ձյունը տեղափոխում ենք Երևանից դուրս, հա, որտեղ որ կարեն տա։ իսկ ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ապա ասեմ, կլինի 1 օպերատոր, 2 թե 5 օպերատոր, կապ չունի, եթե որևէ մի ընկերություն իր պայմանագրային պարտավորությունները ոչ պատշաճ իրականացնում, ապա համաձայն պայմանագրում արձացված կետերի կարող ենք չեղյալ անել տվյալ պայմանագիրը եւ նոր մրցույթ հայտարարել նոր ընկերությունների հետ։ Քանի որ անցած տարվա վրա նաեւ Սանիտեկ ընկերությունը այն բաց թողումները, որ ունեցել էր ինքը, եւ լսելով մեր առաջարկությունները, համալրեց 10 նոր մեքենա մեխանիզմներով, մեքենաներով միայն, եւ 24 նոր մեխանիզմներով պարկը, եւ անցած տարվա վրա դրական միտումը բոլորս էլ մեկատեսնում ենք, դրա համար նաեւ այս տարվա բաց թողումներն էլ մենք հաշվի ենք առնելու, վերջում այսա մոտոյսա ծնվելը վերջանումը ամփոփելու ենք այս ամենը, եւ առաջարկելու ենք, որ մինչեւ մյուս ձմեռ համալրի, եթե կլինի կարիք ինչ-որ մի մեխանիզմով, եթե կլինի կարիք ինչ-որ մի նոր մոտեցմամբ, եւ եկող տարի արդեն ես վստահ եմ, որ ընդհանրապես էլ չենք ունենա խնդիրներ։ Խնդրում եմ դա չկապել բակային տարածքների հետ, բայց իմ ասածը չէ վերաբերում սանիտեկի բանաշխատանքին, սանիտեկը մենք շատ գոհ ենք, հատկապես ահպանության առումով։ Ես ուղղակի նկատի ունեի երկրորդ օպերատորը մտածում, կամ ավելի լավ աշխատանք։ Հիմա մեր համար, ես ձեզ ասեմ, որ քաղաքային իշխանության համար այս պահին 1 օպերատոր է աշխատում, թե 2 թե 5 կապ չունի։ Մեր միաս մրցակցությունը պետք է լինի մեր հետ կապված, բնակչի հետ կապված, որպեսզի լինի բնակիչներ լինեն գոհ։ Ով լավ աշխատեց, ով վատ աշխատի, նա չի շարունակի աշխատել։ Եթե մարդիկ նորմալ, արեք հիշենք մի 2 տարի առաջ աղբանությունը ոնց էր, այսօր ոնց է արդեն, չէ՞։ Գոհունակություն ունենք, դժգոհություն չունենք, դրա համար է շարունակում են աշխատանքները։ Այնպես որ իրանք ինչ որ մեկի հետ մրցակցելու խնդիր չունեն, իրաց մրցակցությունը մեր պահանջները կատարելու նկատմամբ։ Շնորհակալություն, խնդրեմ բարձրախոսով հա եւ ներկայացնել։ Երևան քաղաքի հետ է կապված ներողություն հարցը, հա, հնչեցնեմ։ Կենտրոն հեռուստաընկերություն, ասացիք, որ ձյունը տանում է քաղաքից դուրս, ես անձամբ տեսել եմ, որ Հրազդանի կիրճում ահագին ձյուն է լցվել, ու այդ ձյունը վաղով մյուսօր գուցե նաեւ խնդիր դառնա գետի համար, գետի վարարման, որովհետեւ այսպես ասած սաստիկ ձմեռ ենք ունեցել, դրա մասում ինչ ասեք, հա։ Ես ասեմ, որ այդ մի քանի մեքենա ձյունը, որ նաև Հրազդան գետն է լցվել, արդեն իսկ հալվել գնացել է,
այդ ծավալությունը այն որը բարարումներ լինում են, դա Երևան քաղաքի ցանած ջանով չի լինում բարարումներ, դա լինում է լեռնային հատվածներում ջան մեծ հալքից, որը կարող է այդ հալած ջուրը հոսի դեպի Երևան քաղաք եւ գետարով եւ Հրազդան գետով եւ նաեւ Ողջաբերդի գետով հեղեղումները տեղից առաջանան, իսկ Երևանի ցանած ջուրը դա հեղեղումների խնդրի չի առաջացնի։ Շնորհակալություն։ Իսկ այժմ կխնդրեմ ձեզ, պարոն Ճաղարյան, ներկայացնել այս ընթացքում արտակարգ իրավիճակների նախարարության կատարած աշխատանքը, եթե ունեք վիճակագրություն, ինչպիսի պատահարներ են արձանագրվել, ինչ թվով եւ դրանց որ մասը կապ ունի ձնամաքրման եւ փողոցների անցանելիության վատ կամ թերի կատարված աշխատանքի հետ, համեցեք։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Թույլ տվեք առաջին հերթին ուրեմն ներկայացնել, դուք ինչպես մենք տեսնում ենք, ներկայացվում է միայն Երևան քաղաքում տեղ ունեցող ուրեմն ձնամաքրման եւ այդ բոլոր աշխատանքների հետ կապված խնդիրների ուրեմն վերաբարձրացումը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը առաջին հերթին ամենից ակտուալ թեմաները, որ առնչվում է քաղաքային իշխանությունների հետ միասին, դրանք սոցիալ-էզվակների խնդիրներն են, որը արտակարգ իրավիճակների նախարարությունը իրականացնում է Երևանի քաղաքապետարանի հետ միասին։ Ուրեմն ուզում եմ նշել, որ Երևան քաղաքում առկա հրշեջ փրկարարական տեխնիկան, բավականին ծավալուն աշխատանքներ է կատարում, ինչպես բազմաբնակարան շենքերի սառցալեզվակների հեռացման ուղղությամբ, այնպես էլ կրթական ոլորտում, ուրեմն մյուս մեր բոլոր ուրեմն դպրոցների, համալսարանների, մյուս կրթական բուհերի, հա, ուրեմն սառցալեզվակների հեռացման ուղղությամբ դրա վերաբերյալ տարվում են բազմ ծավալուն աշխատանքներ։ Ինչ վերաբերում է կապված ճանապարհատրանսպորտային պատահարների եւ արգելափակումների վերաբերյալ, դուք թվեք ներկայացնել դեկտեմբեր։ Եթե կարելի մինչ այդ ներողություն եմ խնդրում, իսկ այն միայն Երևան քաղաքում է սառցալեզվակների հետ կապված աջակցություն, թե նաեւ ամբողջ Հայաստանի մարզերում, որտեղ մնացած քաղաքներում եւս այդպիսի խնդիր կա, այդտեղ համագործակցություն կա թե չէ։ Ուրեմն ի տարբերություն ուրեմն անցած տարվա, այս տարվա ձմեռը ուրեմն մի փոքր լրիվ այլ է, եթե մենք անցած տարի ունեինք տեղումների բավականին ինտենսիվ հաճախականություն ամբողջ հանրապետության տարածքում, ապա այս տարի ոնց որ կետային լինի, մասնավորապես ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկել է Երևան քաղաքի, Կոտայքի մարզի, Գեղարքունիքի վրա։ Տվյալ հատվածներում կապված տեղումների ինտենսիվության հետ մենք առնչվում ենք եւ ուրեմն սառցալեզվակների հետ եւ այս հատվածներում իմ նախանշած եւ մարզերում եւ Երևան քաղաքում շատացել են ճանապարհատրանսպորտային պատահարները եւ տրանսպորտային միջոցները ավելի հաճախակի հայտնվում են արգելափակումների մեջ։ Այդ առումով վիճակագրական տվյալները, եթե համեմատենք մենք անցած տարվա հետ, միայն ուղղակի աճ գրանցվել է արգելափակումների վերաբերյալ, մոտավորապես արգելափակումներից, ուրեմն անցած տարվա տվյալներով արգելափակումներից դուրս է բերվել 507 տրանսպորտային միջոց այս տարի, իսկ անցած տարի 578, այսինքն մոտավորապես 71 տրանսպորտային միջոցով ավելի, ուրեմն անցած տարի ավելի շատ է եղել, բայց դրուս բերած քաղաքացիների քանակով անցած տարի ավելի շատ է եղել, քան այս տարի։ Այդ ամենը կանոնակարգելու, ավելի մաչելի դարձնելու մեր ուրեմն ժողովրդի համար, արտակարգ իրավիճակների նախարարի հրամանով, ինչպես անցած տարի, այնպես էլ այս տարի, կատարված ուսումնասիրության արդյունքում, որ հրամանով ստեղծվել են հենակետեր, մասնավորապես դա ստեղծվել է Ապարան Սպիտակ 27 կիլոմետրին, վրանային հենակետը ստեղծվել, ուրեմն Գավառ Սևան 5-րդ կիլոմետրին եւ Սիսիան Գորիս 18-րդ կիլոմետրին։ Ստեղծվել են ուրեմն բարենպաստ պայմաններ, որտեղ ուրեմն մեր քաղաքացիները կարող են հանգրվանել, ըմպել ուրեմն տակ եւ ըմպելիքներ եւ ցանկության դեպքում նաեւ նրանց կտրամադրվի սնունդ եւ կարող են կազմակերպել որոշակի ինչ-որ ժամանակահատված, իրենց հանգիստը կկազմակերպվի այնտեղ եւ որոշակի
Ուրեմն կոգնություն կցուցաբերվի ինչ որ անհրաժեշտ կլինի մեր քաղաքացիներին, ինչպես նաև օտարերկրյա այլ քաղաքացիներին։ Շնորհակալություն, ձեր նշած թվերը վերաբերում էին ամբողջ Հայաստանին, այո, տարածքով։ Շնորհակալություն, սրանք էին պատահարների հետ կապված, հա, թվերը ամբողջ տրանսպորտային պատահարների առումով, ուրեմն էապես տենց փոփոխություն չի կրել, անցած տարվա համեմատ, ուրեմն 166 ճանապարհատրանսպորտային պատահարներ, ուրեմն տեղի ունեցել շրջ փրկարարական ստորաբաժանումների կողմից, որոնք որ սպասարկվել են, այսինքն ես նշում եմ այն ճանապարհատրանսպորտային պատահարները, որը արտակարգ իրավիճակների նախարարության 911 կենտրոնական հանձնակման կենտրոնը ստացել է ազանգ։ Եվ 166 ճանապարհատրանսպորտային պատահար ուրեմն տեղի ունեցել այս տարի։ Թվային առումով 12 ուրեմն նվազման թիվ ունենք մենք, և թույլ տվեք նշել, որ սա ներկայացվում է միայն դեկտեմբեր, փետրվար ամիսներին տեղի ունեցած ուրեմն դեպքերը։ Շնորհակալություն, եթե կա ԱԻՆ-ի ներկայացրած տեղեկատվության կամ գործունեության հետ կապված հարցեր, խնդրեմ համեցեք արգելի գործընկերներ, եթե ոչ, արդեն փորձենք անդրադառնալ Հանրապետության միջ պետական և միջ համայնքային ճանապարհների վիճակին և խոսքը փոխանցենք տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության ներկայացուցչին, պարոն Թորոսյան, բազմաթիվ են դարձյալ բողոքները ճանապարհաշինարարական ընկերությունների գործունեության հետ կապված, որոնք դժվար անցանելի հատվածներում, որոշ տեղերում նրանց աշխատանքը քաղաքացիները ահազանգում են, որ թերի է, և ավելի օպերատիվ արձագանքելու դեպքում այդ արգելափակումները և խցանումները ավելի քիչ կլինեին, ինչ կասեք։ Նախ բարևեցեք, շնորհակալություն։ Այս տարվա ձմեռը իհարկե շատ սաստիկ էր, ցանկանակով, ջերմաստիճանով ու քամիներով մարզերում։ Աշխատում է 34 կազմակերպություն, 39 տարածաշրջաններում։ Ընդհանուր ցանցը շահագործման 3400 կիլոմետր է, միջպետական և հանրապետական։ Ճիշտ ասած, աշխատում են օր ու գիշեր, եղանակային պայմաններում, բայց մեր հսկողության տակ կա GPS համակարգեր դրած մեխանիզմների վրա, որ մենք տեղում նախարարությունում հետևում ենք, աշխատում են, թերություններ ելնում են, բայց աշխատում են մարդիկ, օր ու գիշեր աշխատում են։ Բայց գոհացնում է արդյունքը ձեզ, օրինակ որոշ ճանշին ընկերությունների ներկայացուցիչներ լրագրողների հետ մասնավոր զրույցներում, ես կարող եմ նաև նշել, որ հատվածը սպասարկող, եթե կկամենաք, նշել եմ, որ իրենց արվող հատկացումները բավարար չեն, բավարար չափով այս եղանակային շատ բարդ պայմաններում, ուրեմն ավազ և աղով մշակելու համար, այս դրա հետ կապված ինչ կասեք։ Ես ծանր էր ձմեռը, երբ որ ծանր արում, ծախսերն էլ էր շատ լինում, բայց մրցութով շահել են որոշակի արժեք, միավոր ճանապարհի սպասարկման համար, պարտավոր են սպասարկել։ Անկախ եղանակից, ամեն ինչից իրենք շահել են միավորի գին։ Շնորհակալություն, և Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, որը շատ կարևոր է, այդտեղ կան Վանաձոր-Ալավերդի հատվածը, եթե չեմ սխալվում, դա փակված է, և շրջանցիկ հատվածի վրա, Ոսկեպարկ, Իրանց, Նոեմբերյան հատվածի վրա շատ մեծ ծանրաբեռնվածություն է ներկայումս, և կան ահազանգեր, որ այդտեղ այդ խոշոր բեռնատար մեքենաները, այսպես կոչված ֆուրերը, տևական ժամանակ է խցանվում են, փակում են ճանապարհի կեսը, դժվարությամբ են կարողանում հաղթարել, և հենց այդ հատվածի հետ կապված էլ ճանշինի աշխատակիցները չեն կարողանում հասցնել օպերատիվ ապահովել։ Այս կարևորագույն հատվածներում ինչպիսի մոտեցում ունի տրանսպորտի նախարարությունը, որ ավելի ուշադիր լինեն և հատկացումները այլ լինեն։ Ճիշտ ասած, մենակ ճանապարհից չի, ֆուրերից, ձեր ասած ֆուրերից էլ, ծանրաբեռնված են լինում, անվադողերը ձմեռային չեն լինում, ճանապարհի թեքությունները այդ հատվածում շատ բարձր են, ճանշինի հետ դա կապ չունի, ճանապարհի տեխնիկական պարամետրերը խիստ են, թեքությունները, ճանշինները նորմալ աշխատում են, ժամանակ կա ֆուրերը կանգնացնում են, մինչև ճանապարհը ապահովի ամեն ինչով, մաքրվի, աղու ավազ ցանվի, նոր բաց են թողնում։
Ուսկով դուք որպես վերահսկող մարմին դժգոհություն չունեք նաև այդ հարցում։ Աշխատում են մարդին, մենք էլ վերահսկում ենք, տեղ, ասեմ, այդ տեղերը որ ասում եք, դաժե կարողա այդ ֆուրերը թաց լինի, սարած չլինի, թաց ժամանակ էլ չեն գնում։ Շնորհակալություն եւ կխնդրեմ ամեն դեպքում ներկայացնել տրանսպորտի եւ կապի նախարարության այսպես վերահսկողության ներքո որ ճանապարհների սպասարկումն է գտնվում միջպետական, միջամայնքային, որ հասկանալի լինի դուք որ հատվածի համար եք այսպես վերահսկում։ Տրանսպորտի կապի եւ տեխնիկ նախարարությունը տեղեկատվական տեխնոլոգիաների միջպետական եւ հանրապետական ավտոճանապարհների սպասարկումն է իրագործում։ Միջպետական եւ հանրապետական ընդհանուր երկարությամբ 3400 կիլոմետր, իսկ մարզային համայնքային ճանապարհները մարզպետարաններն են սպասարկում, մենք չենք։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, խնդրեմ հարգելի գործընկերներ, եթե չկան հարցեր, խնդրեմ համեցեք։ Օկտոբերի վարուտից ցանկանում եմ ներողամատություն հայտնել մեր բնակչությանը այն պատճառած բաց թողումների համար, որոնց արդյունքում մեր բնակիչները ինչ որ դժվարություններ ունեցել թե տուն, թե աշխատանքի հասնելու, բայց ուզում եմ բոլորին վստահեցնել, որ Երևանի քաղաքապետարանը ամեն ինչ անում է բաց թողումները արագ շտկելու և նորմալ վիճակ բերելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն նաև ձեզ, եթե կա հավելյալ ասելիք, որ կցանկանայիք ասել, հարգելի բանախոսներ, խնդրեմ։ Եթե ոչ, այսքանով թերևս ամփոփենք մեր այսօրվա քննարկումը, հուսով, որ հաջորդ ձմեռը ավելի բարվոք, բարենպաստ կլինի, բայց ամեն դեպքում մենք կլինենք ավելի պատրաստված, այսինքն դուք ավելի պատրաստված եղանակային անգամ ամենաբարդ պայմաններին։ Շնորհակալություն և մինչ հանդիպում։ Իսկ մեզ դիտողներին և լրագրողներին ուզում եմ ասել, որ մեդիակենտրոնը շարունակելու է իր աշխատանքը, քիչ անց մեր տաղավարում տեղի կունենա Մամլո Ասուլիս, քաղաքացիական հասարակության մտահոգությունը Հայաստանում ՀՀԿ գրասենյակի հնարավոր փակման շուրջ թեմայով, այնպես որ շարունակեք հետևել մեդիակենտրոնի աշխատանքներին, մենք կվերադառնանք ժամը 13:00-ին։